Dajka, Dajka, was heißt das denn? Stipwatzing, Amrana Paitarne. Ist Trubane Rubirings und als Daytoner Links nach Կարծում եմ շատ լավ կլինի, շատ ողջունելի կլինի, եթե շարունակվի այդ գործունեությունը, որտեղ շատ շատ Написали указку. Давайте прочтем. Надо растить новые деревья. Игарки, колхацавелин, он захит. Шатачах, има эти проблемы вырядцы. Ерехане, хм, в уме, барарани, и шурча. Ничкане, лузума, барарани, бары. Искима, нормал. Եվ աշակերտների համար եւ մեզ համար տրամադրված բարեկեցիկ ժամանակ մրսած մատները սառում ենք, ինքներս չենք տրամադրվում նյութը հաղորդել երեխ։ Ինչեր ես շարի՞ չէ, հա։ Ինչո 2007 թվականը ջառոցում անցկացված չէր մեր դպրոցում, ցուրտ էր լինում, վերարկուներով էինք դասի նստում ու դրա պատճառով խմբակների չէին կարողանում մասնակցել։ Իսկ հիմա Պեի հարաբերությունը բեմեկին հաշվի։ Հա։